գնան, այսենց վերշի նման գցեն այդ մեծ մեքենաների մեջ։ Այնտեղ մի հատ տղա ու կար, ժուռնալիստ, ինչ որ ապարատն էին ուզում ձեռքից վերցնեին, բերեցին, այսենց կոպիտ բռի շպրտեցին, խեղճ տղան մի հատ չի հասցնում ոտքի կանգնի, մի հատ կարմիր բերետավոր այսենց բգին դրեց ձեռքը տղայի, բանը վերցրեց այդ ապարատը, հետո նոր այդ տղային թողեցին, էն էլ չօգնեցին մի հատ, որ ոտքի կանգնի, այսենց ոնց որ մենք մի ձև սենց օգնեցինք, էս կողմ քաշեցինք մարդկանց, այդ տղային ոտքի կանգնացրեցինք։ Այ էս կարգի էլի։ Հիմա այս 6 ժամը ինչ էիք Ոնց որ անում այնտեղ։ կենդանի լինեն։ Ես 6 ժամը ինչ էին ուզում, ինչ էին պահանջում, ինչ թղթեր էիք գրում։ Բոլորին հիմնականում քրեականի տակ են բան արել, այսինքն խուլիգանության մեղադրանքով, Խուլիգանը իրանք են, ուրիշ էս երեխեքին են խուլիգան։ Ձեզ էլ, Անի ջան։ Ինձ որպես վկա են ձևակերպել։ Իսկ տարել էին ձեզ առանց ստուգելու, հա, ալկոհոլի Այո, առանց ստուգելու։